չկա մի բանալի արդյունավետության համար։ Ամեն մարդ իր մոտիվացիաները ու իր արդյունավետության հասնելու բանը, ճանապարհը, հա։ Դրա համար իմ համար ամենալավ պրակտիկան այդ ընկերություններում ունենալ one-on-one հանդիպումները, հա, որոնք մեծ ընկերությունները գրեթե ներդրված ունենում են, հա, դա եւ մենեջմենթ, եւ անմիջական ղեկավար, եւ աշխատակից one-on-one-ներն են, եւ ինչ որ ժամանակը մեկ HR աշխատակից one-on-one-ներն են, հա, որի հիմնականում միակ նպատակը լսել աշխատակցին։ Ինքը ոնց է, ինչ է ուզում, ինչ է պատկերացնում, այս պահին ինչի կարիքը ունի, ինչ է իրան անհանգստացնում, հա, փորձել քննարկել իր հետ իրա ոնց լինելը, առանց task-եր քննարկելու, ժամկետներ, առանց որևէ այլ բան, հա։ Սա հանդիպում է, որը խիստ գաղտնի է ու միայն ուղղված է այդ կետը բացահայտելուն։ Սրանով դու հավաքում ես տեղեկատվություն ու իհարկե, եթե ճանապարհին կան տեղեկատվություններ, դու թույլտվություն ես հարցնում այդ աշխատակցին դա կիսվելու, օրինակ, իր մենեջերի հետ կամ մեկ այլ մեկի հետ, որպեսզի կարողանաս այդ հարցը լուծել, հա։ Եվ ինչ որ ժամանակ ես տրամադրում, որ հատ-հատ լուծես այդ աշխատակցի խնդիրները, հա, եթե դա քո լուծելու շրջանակների մեջ է, հա։